Ընդհանրապես ես խոսամ էլի։ Ընդհանրապես, երբ որ պատմությունը ֆետիշացնում են, երբ որ պատմության ընթացքում սխալները փորձում են ամեն կերպ դրական եւ հերոսական ներկայացվեն, այդ սխալները կրկնվում են ապագայում։ Ասենք, ընդհանրապես փորձառու մարդը, երբ որ մեծ փորձ է ունենում ու ուզում է ինչ-որ բան փոխանցի հաջորդ սերունդին, ոչ թե խոսում է իր հերոսություններից, այլ խոսում է իր սխալներից։ 130 տարվա կուսակցություն եք, ունեցել եք ճակատագրական սխալներ ու ճակատագրական կորուստներ։ Ես կարծում եի, որ դուք այստեղ այս ամբիոնը կարող եք օգտագործել, որ ձեր 130 տարվա սխալները ամեն օր հերթով, սենց փոխանցեիք ժողովրդին ու ասեիք ժողովուրդ, այս սխալը պետք է չարվի։ Այս պետք է չարվի, որ մենք օրինակ չդառնանք կոմունիստական Հայաստան, այս պետք է չարվի, որ սենց չլինի, તો մինչև մեր օրեր, այս պետք է չարվի, որ Գյումրիում կոմունիզմը չհաղթի եւ այլն, բայց փաստորեն ամեն անգամ մանավանդ պարոն Գեգամ Մանուկյանը այստեղից գալիս ու փորձում է հերոսացնել 130 տարին, չի կարա 130 տարին կատարյալ հերոսական տարիներ լինեն, ընդհանրապես չի կարա։ Ու հա, պարոն Գեգամ Մանուկյանը ճիշտ է ասում, այո, դուշման վարդանները ու մի քիչ sense կրոնական բան մանիպուլյացիան, նաև հեթանոս գագոները հաղթեցին ռազմական առումով պատերազմը, հա, 80-ականների վերջին 90-ականների սկիզբ կարելի ասել։ Բայց ինչ արեցիք դիվանագետներով դուք։ Դուք դիվանագետներով ձեր առաջնորդի հետ միասին անընդհատ Հայաստանը մաս-մաս վարձ էիք տալի, որպեսզի այնտեղ ռազմական այդ այսինքն իրավիճակի տնօրինումը մնա Հայաստանի ձեռքերում։ Ընդամենը վերահսկողությունը պահպանելու համար Հայաստանը մաս-մաս, գույք պարտքի դիմաց, հեծ, մյուս, ամեն անգամ այսպես վարձով տալիս էիք դիվանագետներով, որ պահեիք այդ դուշման վարդանների եւ հեթանոս գագոների ձեռքբերումները, որը այստեղից բարձրաձայնում էր Գեգամ Մանուկյանը։ Ու ընդհանրապես դաշնակցությունը, ընդհանրապես կարելի է բաժանել երկու մասի։ Կան ազատագրական շարժման նվիրյալներ, որոնց երթվել իմիջիալոց զենքի վրա շատ նորմալ է, որոնք իրանց կյանքը դնում են այդ ազատագրական շարժումների մեջ։ Ու կան դիվանագետները, դաշնակցական դիվանագետները, որոնց երթվելը զենքի վրա կոնկրետ վտանգ է, երբ որ քաղաքական ուժը քաղաքական դիվանագետը, այդ մարդը դիվանագետական զենքերով է զբաղվում, քաղաքականության մեջ կիրառել զենք, ես չեմ կարելի է ասել այդ ինչերի է բերում ու տեսել ենք, այն առնվազն գարոխով ինչ որ բանը տերորիզմի հոտ է գալիս զենքի վրա, երբ որ քաղաքական գործիչը բան է անում, երթվում է զենքի վրա։ Բայց դուք եկել եք հպարտորեն այստեղից ասում եք, որ մենք դիվանագետներով ազատագրական պայքարի դաշնակցականը գնում է, էլի եմ ասում, իր կյանքը դնում է։ Իսկ դիվանագետ դաշնակցականը վերջում պարզվում է ամբողջ դաշնակցությունը հանձնում է ոչ դաշնակցական Ռոբերտ Քոչարյանի առաջնորդության տենց տակ, այսպես ասած։ Այսինքն ես ուզում եմ հասկանամ, այդ դիվանագիտությունը ո՞րն է դաշնակցության, հա, որ իրանց առաջնորդը ոչ դաշնակցական իմիջիալոց կապվող ինչ որ դաշնակցականի սպանության հետ մի հատ անձ է։ Այդ է ձեր նվիրված 130 տարի եկակ ու այսօր ձեր առաջնորդությունը զրկված է դաշնակցությունից։ Եկել եք այս ամբիոնից ուզում եք արդարացնել ձեր բոլոր գործողությունները, չէ՞, կլինի գաք այս ամբիոնից խոսակ ձեր սխալների մասին։ Էլի եմ ասում, ձեր 130 տարին մենք այստեղ կգնահատեինք, եթե այդ 130 տարվա եղած սխալները այստեղից հնչեցվեր ամեն օր, ամեն վայրկյան, ամեն ժամ ու ասվեր մի արեք։ Եթե այդ 130 տարվա սխալները չկրկնվեին պարբերաբար, բայց պարբերաբար կրկնվում, ասում դուք սկսեցիք հակա բոլշևիկյան շարժումից, ավարտեցիք Գյումրիում բոլշևիզմով։ Էսա 130 տարվա ամբողջ պատմությունը։ Եկել մյուս ընդդիմադիր մեր գործընկերը խոսում է բանից, այլակարծությունից, տենց հեսա այլակարծությունը քրեականացնելու եք։ Ախր այլակարծության դեմ ձեր տենց ագրեսիան Տեր Արամի հանդեպ նախ տեսնվեց։ Իմիջիալոց Տեր Արամին ես շատ իմ համար առանձնացել է նրանով, որ երևի թե այս ամբողջ հանրային այս բանը հոգևորականների այս դիսկուրսում տեսել եմ մարդ, որը փորձում է մեկնաբանել Աստվածաշունչը, իր գործողությունները մեկնաբանել Աստվածաշնչով, հիմնավորել Աստվածաշնչով։ Ու
նույնիսկ ասենց ես եմ ուզում լսեմ ու հասկանամ վերջը, այս ոնց է մեկնաբանվում, ինչ կա անդե։ Մյուսներին լսում ես ասենց մի անգամ մի հատ Աստվածաշնչից մեջ վերում չի եղել, բացի 7 սերունդով նզովելուց։ Ոնց որ նզովում էր Տեր ասողի քահանան։ Մյուս այլակարության մասին։ Ձեր 004 այդ շրջաբերականի ուղիղ շրջանառու երկրում, չեմ ուզում ավելի մանրամասնեմ, ուղիղ շրջանառու ասեցի դու շահառու, ուղիղ շահառու երկրում վերջերս ձերբակալեցին երկելու համար 18-ամյա աղջնակի, սենց շղթաներով տարան։ Ձերբակալում են մուլտֆիլմեր նկարելու համար փախան։ Ու այդ շահառու երկրից ձեր համար այստեղ մի հատ մեծ օգնություններ եկել։ Տենց դաշնակցության նոր ձևն է, տոլի իրանց ձևն է, ու դուք էլի միանգամից միավորվել եք, ախր 130 տարվա կուսակցությունը, հենց մի հատ քաղաքական շարժում, հենց մի հատ նոր գաղափարական բան, տենց նոր գաղափար քաղաքականության մեջ տեսնի, եթե միանգամից կողքը հայտնվի որպես սատելիտ, բայց դա հարգանք է սեփական 130 տարիների նկատմամբ։ Հետո էլ եկել եք այստեղից էլի այլակարտությունից եք խոսում։ Մեկ էլ չեմ կարա չբարձրաձայնեմ, որովհետև ճիշտ ասենց անձնական խոսվեց, այտենց դեպքեր շատ ալում անդացուս եմ մնում, բայց երեկվա դեպքի մասին չեմ կարա չխոսեմ։ Այդ երեսպաշտության level god-ը, որ անընդհատ լնում է, էլի ասենց նեղ խոսակցություններում։ Լիլիթ Գալստյանի հետ երեք խոսում ենք ու ես այտենց մեղադրում եմ Աֆրիկյանների շենքը, որ ամենահին շենքն էր Հայաստանում քանդելու համար, որը տեղի է ունեցել Սերժ Սարգսյանի օրոք, ու որպեսզի այդ երեսպաշտությունը լավ երևա, չեմ ուզում գլուխ գողալ, բայց որ պատկերացնեք ինչ է անում Լիլիթ Գալստյանը։ Աֆրիկյանների շենքը մինչև հանրային ընդհանուր sense դիսկուրսը ակտիվանալը, շուխուր ընկնել, որպեսզի այդ շենքը մի ձև պահենք, որտեղ իրանք խափում ասում են քանդելու ենք ուրիշ տեղ հավաքենք։ Առաջի ակցիան արել ենք 10 հոգով գնացել ենք Շուշա թխտել ենք սաղ պատերը գիշերով։ Երկրորդ ակցիան արել ենք 8 համարի կլուշների ակցիա, գնացել ենք ժեշտերն ենք քանդե, որ տանեն։ Ու այդ ամեն ինչը sense գիշերով հայտնվել ենք վերակենդանացման բաժանմունքում, ես կոնկրետ քրեական գործ է հարուցվել եւ այլն։ Ու երեք Լիլիթ Գալստյանը ինձ ինչ ասում դուր էիր, որ ես աֆրիկյանների շենքի համար պայքարում էի։ Սա ձեր երեսպաշտության level god-ն է, ես չէի կարա սրա մասին չբարձրացնեմ, որտեղ միշտ եք սենց անում։ Միշտ եք սենց անում, դրա համար էլ մարդը բան է, ախր սենց էմոցիոնալ բաներ է ստացվում։ Ասում 130 տարվա կուսակցությունը սկսեց հակաբոլշևիզմով, ավարտեց Քոչարյաննա բոլշևիկական ինչ որ տենց բանով եկել են մեզ ուզում են խելք սովորացնել։ Այսքանը, շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։